Ես մասնակցել եմ 2020 թվականի պատերազմին։ Ու ես դեռևս չգիտեի, թե իշխանություն ստանցած խոզի խմբակը ինչպես է մտածում, ինչպես է գործում։ Ես ընկերները պատերազմի ժամանակ արել էի հնարավորինս հանուն հաղթանակի։ Ես հստակ մի բան եմ ասում։ Մեզ հարվածել են միայն թիկունքից, ավելի ուժեղ, մեզ համար դա ցավ է։ Այսօր Սամվել Կարապետյանի կողքին, Սամվել Կարապետյանին նաև աջակցում են երիտասարդները։ Եվ սա ևս պայքար է, ևս պայքարի խրամատ է, և չենք լքելու պայքարի խրամատը։ Գնալու ենք մինչև վերջ, պայքարելու ենք մինչև վերջ, և անելու ենք միայն մեր ձևով, պայքարելու ենք մեր ձևով, մեր ձևով։ Իլյա։ Այստեղ բոլորս հավաքված ենք։ Շատ լավ կհիշեք։ 18 թվականից առաջ Փոքրիկ խմբակը մեզ ինչ էր ասում։ Խրված ենք մինչև կոռուպցիա, անօրենությունը մինչև մեր կոկորդն է հասել։ Եվ ինչ, այսօր փոփոխություն է եղել։